Կաշառք վերցրել են դատավորները, Փաշինյանի բառերով նախկին էլիտաների գործերը քննելիս։ Անիմաստ ու շատ խոհեմ հաց եք տալիս, եթե նման բան լիներ, ես դատավոր չէի աշխատել։ Դուք ձեզ կաշառակեր համարում եք։ Փաշինյանը համոզված է, շատ դատավորներ որոշումներ կայացնելիս ոչ թե արդարադատությամբ են առաջնորդվում, այլ նախկին էլիտաներին են սպասարկում, ըստ էության կաշառք վերցնելով նրանցից։ Դատավորների ընդհանուր ժողովին շտապող շատ դատավորներ քաղաքական են համարում այդ հայտարարությունները։ Չեմ կարող քաղաքական հայտարարությունների վերաբերյալ մեկնաբանություններ անել, բայց դատավոր Վահե Դոլմազյանը նույնն է, ինչ 2010 թվականին, 2016-ից 15-ից 20 թվականին դեռ հիմա։ Ես չեմ կարծում, եթե կոռուպցիայի արդյունքում են, ապա համապատասխան գնահատականի կարգավորում։ Երկրի ղեկավարը տարբեր հանգամանքներով պայմանավորված կարող է տարբեր քաղաքական հայտարարություններ անել եւ չի հրահանգում, որ քաղաքական հայտարարություններ են հասեատերը։ Բայց վարչապետն ասում է ձեզ հաշիվ տվեք, ոնց եք, ինչով եք զբաղված։ Հիմա պարոն Հովհաննիսյանը ինչպես պետք է իրան հաշիվ տա, որ օրինակ դառնա իշխանություն Նիկոլ Փաշինյանի սրտի դատավորը։ Ըստ Նիկոլ Փաշինյանի, դատավորները հատուկ ձգձգում են մեծ հնչեղություն ստացած գործերը, այդ կերպ ըստ էության ցուցաբերում թաքնված դիմադրություն իշխանությանը։ Հակակոռուպցիոն դատարանի դատավոր Արամ Գրիգորյանը, որ մարտի 11-ին արդարացրել է Գագիկ Ծառուկյանին ընտրակաշառք տալու քրեական գործով, չի մասնակցում դատավորների ընդհանուր ժողովին։ Մասնակցում է վերաքննիչ դատավոր Վաչե Մարգարյանը, որ վերջերս վերացրեց Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Սրբազանի կալանքը։ Ես հարցազրույց չեմ տալիս։ Ձեզ հաշիվ տալու եք, ինչպես պետք է դուք օրինակ Լավ մնացեք։ Փաշինյանը հինգշաբթի վստահ պնդել էր, թե նախկին պաշտոնյաների զավակներն ու փեսաները այսօր դատավորներ են աշխատում։ Բայց դուք գնացեք հետաքրքրվեք, ինչի՞ չեք հետաքրքրվում։ Ում դուստրերն են, ում որդիներն են, ում փեսաներն են, ում հարսներն են։ Ոչ մեկի փեսան չեմ, 27 տարի դատավոր եմ աշխատում։ Շատ-շատերը որևէ խնդիր չունեն, այդպիսի խնդիր չունեն։ Կարող են լինել նաև առանձին անձինք, որոնք ինչ-որ մեկի բայց դա չի նշանակում, որ այդ դատավորները կոռումպացված են։ Սիսական ջոկատի հրամանատար Աշոտ Մինասյանի եւ այլ աղմկահարույց գործեր քննած Սևակ Համբարձումյանը համաձայն չէ Փաշինյանի հետ, որի խոսքով ժողովուրդը դժգոհ է դատարանների որոշումներից։ Չեմ կարծում, թե ժողովուրդը մեծ հաշվով դժգոհ է։ Առանձին ինչ-որ անհատներ, առանձին դատական ակտերից հնարավոր է, որ դժգոհ լինեն, բայց ընդհանուր առմամբ իմ կարծիքով արդարադատության որակը բարձրացել է։ Դատավորներին ուղղված Փաշինյանի մեղադրանքներին Դավիթ Բալայանը հումորով է պատասխանում։ Ինձ թվում է Երևան քաղաքի խցանումների պատճառներն էլ են դատավորները, նիստերը շատ ենք նշանակում, տենց խցանում է առաջանում։ Ինչ ասեմ։ Լանա Համբարձումյան, Միլենա Պողոսյան, Էլեն Յահինյան, Հայլուր։